Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստականներուն հերթական թողարկումն է փարերցզի։ Քարինտակ, փակուն շանագե Արցախի մոլ չասնին հայկական բնակավայրերը։ Ոչ փակվին, ոչ պատանդներու դիվանագիտությանը, սենատոր Էդվարդ Մարգի։ Դժնի ամրոցի մուտքին հարագիս տարածքը կզգսվեն տեղեկատվական կենտրոնի կառուցման աշխատանքները։ Զովազին ծառայողներ լուսանգարներն ու կենսագրականները գրապարակվեց ծառայողների ապահովագրության հիմնադրամին գայքին մեջ։ Քարտիֆի մեջ գտած է Գոմիլասի ծննդյան 150 գամյակի նվիրված համեկ ցուցահանդեսներ։ Փարենի ագուն գյուղի 12 գամյա բնակիչ Միսակոջի անտավ առաջին քինեզին ռեկորդակիր։ Փակուն շարունակ է ժամանակով որպես փնազատված Արցախի մեջ, որ շատնիլ ամբողջական բնակավայրը եւ բնակելի թաղամասը իր այսօր մասին դեղեկացնեն հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության օբուծմենի Քրասենյակեն։ Անոնք հրապարակած են Դեսանի Շուշիի շրջանի հերոսական Քարինտակ բնակավայրի հիմնահատակ ավերումին մասին։ Գշերտեն այս ամենը եւս մեկ անգամ գաբացուցել, որ Արցախին ամբողջ մշակութային ժառանգությունը կգտնվի վտանգին տակ։ Քարինտակ գյուղը կգտնվի Արցախի Շուշիի շրջան, ամենաբեր Շուշի քաղաքի հարավային ուղահայաց ժառերու ներքևը, Կարկար քետի ցախ ափին։ Հիշեցնում 44-օրյա պատերազմի ետ գավերված է Քարինտակի 91-94 թվականներու ինքնապաշտպանության նվիրված հուշարձան, իսկ 2021-ին Փակվի բեռնապետը հայտարարած էր գյուղի պատմաթեվա դավանապանական միջավայրի փոփոխման մասին եւ նույն թվականի 07 նոյեմբեր մզկիթին հիմնարկել կրեց գյուղին մեջ։ Սակայն նշենք, անգամ խորհրդային տարիներում, երբ Փակուն ամեն ինչ կներ շրջանի էթնիկ պատկերը փոխելու համար, միևնույն է, Քարինտակուներ բացառապես հայ բնակչություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգին սենատոր Էդվարդ Մարգին կոչել է Միացյալ Նահանգներու եւ միջազգային հանրությանը կորցիցնել բոլոր հնարավոր միջոցները աթիվ աստարի սպասվելիք մագին կլիմայական միջազգային կոնֆերանսին անցկացման հանգամանքը, ապահովելու համար Ալիևի ռեժիմին կողմեն ապօրինի ձերբակալված հայ պատանդներու եւ գերիներու ազատ արձակումը։ Սենատորն շատ է փակում բարբերաբար գերարե պատանդներու դիվանագիտության երկարաձգելով անօրինական կալանքներ առազմակերներուն կօգտագործե որպես սակակման առարկա եւ պահանջները արևելյան Հայաստանին պարտադրելու նպատակով, ինչը միջազգային իրավունքի բացահայտ խախտում է։ Փակուն գսե թե իբրև կցանգնա խաղաղություն, բայց անինչան իրականը կնե անպատիժ գործի ընդգծած է սենատոր։ Ոստի հենց այդ իսկ պատճառավոր կոնգրես պետք է արդայթվի ու սե ոչ փակվին, ոչ պատանդներու դիվանագիտությանը։ Պատմության մշակույթի հուշարձաններու պահպանության մասնագետներին այցելած են Կոտայքի մարզի հուշարձանները, քննարկված է Վաղ Երկաթարյան կարմիր բերդամրոցի պահպանման, նորգոտու կազմման եւ ամրոցի մուտքին կազմակերպման առժշտությունը, ինչպես նաեւ Զովունի քյուղի երկրորդ աշխարհամարտի զոհերի հիշատակի նվիրված հուշարձանի վերականգնման ծրագիրը, որը համայնքի նախաձեռնությամբ կմեկնարկի 2024-ին։ Փջնի ամրոցի մուտքի հարագիս տարածքի մեջ հանդրված է վայրը, որտեղ կսկսվեն տեղակատվական կենտրոնի կառուցման աշխատանքները։ Փջի ամրոցի բերդի միջնադարան ամրոցաշինության նշանավոր կառույցները մեկն է։ Այն կգտնվի Ազդան գետին Աչափին գյուղարևելյան կողմ անարեք ժայռով շաբաթված Փարսատիր հրվանդանի վրա։ Ամրոցը վասակ բահլավունի շնորհական կուրսնիության արդյունքի է Սկանոր Որդին Գրիգոր Մագիստրոս կառուցած է Փջնի Սրուբաթվածածեն և Գեչարիսին Վանքին գլխավոր եկեղեցին։ Մասնագետը նայցելած է նաև Փջնի գյուղին Սրուբաթվածածեն եկեղեցի, որը վթարային պատը նորոգված է 2023-ին։ Զինծառայողներու ապահովագրության ազգային հիմնադրամի գայքը գրապարակվեն 2008-ին ի վեր հայրենիքի պաշտպանության համար զոհված մոտ 4300 զինծառայողներ լուսանգաններն ու անձնական պատմությունները։ Նախագծի նպատակն է ճանչնալ ցանկը հանուն փոլորիս հայրենիքի զոհաբերած զինծառայողներուն։ Այս ժամանակացույցի 2025-ի դարաշրջանին գայքի մեջ հրապարակված կլան կենսագրականները կքննարկվին այս զոհված զինծառայողներ լուսանգաններու կենսագրականները քիքին դեսքով հրապարակելուն տարբերակը։ Հիմնադրամը մեկնարկած է թիկունքը Հոսի Արշավը, որը նպատակուն է իրագտագիտության հայտնել հայ յուրաքանչյուր աշխատող քաղաքացու յուրաքանչյուր ամիս իր աշխատավարձեն կկատարի պարտադիր դրոշմանի շահին վճար, ինչի շնորհիվ ձևավորվի ՆԱԲԱ-ի ֆինանսական միջոցներու զգալին մասը։ Կլենկյան Եկչախումբը մշակութային ասոցիացիան ու Էլսի Մայրաքաղաքի Սուրբ Գերման եկեղեցին մեջ առաջին անգամ ներկայացած է լայնածավալ համեկ ցուցահանդես նվիրված Կոմիտասին ծննդյան 150-ամյակին։ Ներժշտները եւ հանդիսատեսներն այցելած են Քարդիֆի մեջ գտնվող 100 դեմ իրականացված ցեղասպանության զոհերի շատակի նշակոթողին մոտ։ Նրանց ծաղիկներն են խոնարհած եւ հարգանքի դուրս մատուցած։ Անտեղ ադրված է խաղաղության տաճարի պարտեզ 2007-ին ցուցահանդեսը ներկայացված է եղած 18-19 տարերու Օսմանյան գաստության տարածքին մեջ հայ ոսկերչներու ձեռքով պատրաստված արծաթյա զարդեր, արվեստի յուրահատուկ նմուշներ։ Առանձնակետ ակտիվություն է ներկայացած Կոմիտասի ցեղակերը, ցայնարկությունները եւ քիրքերը։
Թալինի ակունքյուղին 12-ամյա բնակիչ Միսակ Խլջյան սահմանացել դարվա առաջին քինեսին ռեկորդան մեծ պտույտ հետ վարժության շրջանակը պտածողին վրա մեկ վարգյան մեջ 52 պտույտ է կատարած։ Այսպիսով 6 ամիս շարունակ կրտնաճան աշխատանքի շնորհիվ պատանի ցուցածնը կրծած է 4 պտույտով գերազանցել քինեսին գործող ռեկորդակիր Թավիթ Վահրաձյանին, որը մեկ վարգյանի մեջ կատարած է 48 պտույտ։ Նշենք, որ Թալինի ցուցածնադասաներն արդեն ունին քինեսին 17 ռեկորդ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։